Եթելը կոմենտարի եմ գրեքել որ մի ավտոնա արագ է թալու մինչև ձեր նայելը մի հատ կասեք հլը ովա արագ նոր կսկսեք նայելը ժողորդ բալուս այսօր մի հատ թեթև զայստ ունենք ինֆինիտինա Հայաստանում ամենա արագ ինֆինիտինա երևի այս պահին իմ ավտոն էլ ինֆինիտին էլ ստոկ ծրագրերով են Էսելա 3 լիտր, էսելա 3 լիտր։ Նույն 306 դինա են, էլա 306, էսելա 306։ 304։ Ա, 304, հա, լավ։ Էսի քիչ է։ Նու, ես այդքան չեմ նստի, միստես եսի մինչեր բացատրեմ, հետաքրա ով անցնելու ով արագ ավելի։ Սպորետի է, հիմա ես ասում եմ, ես անցնելու եմ, մեր ընկերն ասում է, չէ, ես եմ անցնելու։ Կինոն բավական մեծ է։ Լավ, ովշեմ ինչը կապոտը բացեմ, հա, երևի կասեք, հեսա արդ մի հատ կապոտը բացեմ։ Կա ցունինգային փոփոխություններ, կա բլոֆներն ասթե ինտերկուլերն ասթե, ու չեմ մանում, սկերեվա թե չէ, չի երևա։ Հաստատ դաունպայպեր ունի։ Ովշեմ շատ բան չկա ասթե նայելու։ Մենակ կա քշելու։ Չէ, ոնց ջոկում եմ այսօր մի բան իմ հետ ընելու է։ Thank you.
դոտքի սացը բռնեմ յոգի։ Ահա հարց չկա, գայլաս տեղից իմը բանա։ Իշի վիտա, տեսակ։ Մի հաշվի առեք ախպերիքը 20 գայլոսներով ա քշում։ Ինքը այդ ավտոն ծանր ախպեր, 200 կիլոյի մարդուց ծանր ա։ Սաղը տեսակ, սաղ պարս տեսակ, ինչ եղավ, ոնց եղավ,